Բարև ձեզ։ Շահակաթերոս տնկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք շարունակում ենք քննարկել մեր գիտության կրթության խնդիրները տարբեր դիտանկյուններից։ Այսօր տաղավարում հյուրն կարել ենք Հայաստանի գրողների միության նախագահ բանաստեղծ Էդվարդ Միլիտոնյանին։ Պարոն Միլիտոնյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Գիտեք, վաղուց էի ուզում ձեզ հյուր կանչել, բայց վերջերս համացանցում աշխովս ընկավ կրթական մի ծրագ, դե մեր հաղորդումը գիտության եւ կրթության, հա, խնդիրները, այսպես ասած, արտարծելու առաքելությամբ է ստեղծված, նպատակով է ստեղծված։ Ես տեսա համացանցում մի այսպիսի տեղեկություն, որ ամբողջ ամառվա ընթացքում Չարենցյան ամառ, հա, այդպես կրթական ծրագիր է իրականացվել գրողների միության եւ բանաստեղծի թանգարանի հետ համատեղ։ Եկեք սկսենք այդտեղից, ինչ ծրագիր էր դա եւ ուր է հասել։ Իհարկե համատեղության կարգով մենք սկսեցինք անցյալ տարվանից Չարենցի կյանքը գործը ուսումնասիրելու թեմատիկայով, և դպրոցներում այդ թեման տարածվեց, մենք ամփոփեցինք գրողների միության մեր կլոր սրահում մրցանակներ եւ այլն, պատվոգրեր ստացան աշակերտները։ Նպատակը բնականաբար մեր մեծ գրողի կյանքը, գործը ուսումնասիրել, ճանաչել եւ նաեւ առանձնապես մտածեն իրենք ինչպիսին է եղել գրողը, ինչ ճանապարհ է անցել, ինչպես են գրող, այսպես ասած, դառնում, հա, գրողի ճանապարհը եւ իրենց մտածումները, երեխաների, աշակերտների մտածումները, որ շատ կարեւոր է, որ դասագրքերի այդ մուտքերը գրողի մասին նախաբաններ անգիր չանեն ու սովորական դարձած տողերով ասեն եւ այլն եւ այլն։ Երկրորդ տարին ավելի մենք ընդարձակեցինք թեմատիկան եւ փաստորեն մենք առաջիկա ամսին կամփոփվի մրցույթը, ու ես կարծում եմ այս տարի ավելի ընդլայնված կլինի մասնակիցների թիվը, եւ նաեւ կուսումնասիրեն Չարենցի արձակ գործերը, հոդվածները, պոեզիան, թարգմանությունը, նրա կյանքի կարճ, բայց բարդ ուրեմն շրջանը, մի խոսքով շատ հարուստ։ Այդ մրցույթը ինչքան հասկացա, երեխեքի գրած այդ բանով, այո, երեխեքը պիտի ուսումնասիրեն եւ այսպես ասած ինքնուրույն մտքեր, եզրահանգումներ իրենց ճանաչողությունը մատուցեն։ Լավ, բայց դա միակը չի, որ միակ կրթական ծրագիրը չի, որ գրողների միությունը իրականացնում, ասենք կրթության հետ կապված, դպրոցի, բուհերի հետ կապված, ես օրինակ Թումանյանի ծննդյան օրը, որ ավանդաբար դարձել է գիտնվելու օր, ամենատարի մեծ ոչ գրողներ դպրոցներ են այցելում, ինքս անցած տարի Հակոբ Քոջոյանի անվան դպրոց եմ գնացել, նախորդ տարին մեկ այլ, ի՞նչ ասած, որ 30 դպրոց այցելել եմ Քարվես դպրոցում ծրագրի շրջանակում, այսինքն ինձ համար հետաքրքիր է այդ կապը։ Ասենք ես գնում եմ եւ գուցե ավելի շատ ստանում եմ, եթե անկեղծ ասեմ, քան տալիս եմ դպրոցականներին։ Գոնե փորձում եմ ըմբռնել, թե ասենք բարձր դասարանցիները ինչ սկզբունքներով, հա, ինչ հետաքրքրություններ ունեն գրականության նկատմամբ, ընթերցասիրության նկատմամբ։ Այս տարի նույնպես նախատեսվում է դա։ Մենք ամեն տարի ունենք այսպիսի անշարժ ուրեմն թեմատիկա, անշարժ միջոցառումներ, որոնցից մեկը լավ նշեցիք, գիրք նվիրելու օրը, որը ոչ միայն հանրապետական է, այլև Վրաստանում ենք նաև համատեղ կազմակերպում, գիտեք Հովհաննես Թումանյանի տուն թանգարանը գրողների միության ուրեմն նախաձեռնությամբ հիմնորոգվեց եւ հիմա գործում է որպես եւ տուն թանգարան, եւ նաեւ բարեկամության, հայ-վրացական գրականության կապերի ուրեմն կարելի ասել ինստիտուտ, եւ նաեւ տարբեր սփյուռքը հայ մեր համայնքներում է գիրք նվիրելու օրը ընդարձակվում։ Հիմա այդ օրը բնականաբար մենք Երևանի քաղաքապետարանի եւ տարբեր մարզերում, Շիրակում, Լոռիում, Գեղարքունիքում, մյուս մեր մարզերում գրողները գնում են հանդիպումների դպրոցներում։ Դա հենց կրթական նշանակություն ունի, ընդհանրապես գրականությունը ամբողջովին կրթական նշանակություն ունի, որ գրողին ուզում եք վերցրեք, իհարկե չեմ ուզում ասեմ սերագ
նկարների կամ այսպես ասած պորնո, մեռնո կամ այլ տիպի գիտեք էլի ոչ մարդկային մարդասիրական այդ շրջանակների, համենայն դեպս քաղաքականությունը իր հիմնական մասով լրիվ կրթական է եւ գրողի հանդիպումը ինքնին ճանաչողական նշանակություն ունի, որևէ գրողի, լավ գրողի ներկայություն հանդիպում դպրոցում, դա մի մտնոլորտ է ստեղծում, ձգտում դեպի ինտերցանությունը, ճանաչելու այդ գրողին, գրողի մտքերը եւ մտքերը հասունացնում մտքեր։ Ես շատ ուրախ եմ, որ դպրոցներում երբեմն գրողի ստեղծագործությունները ես այդպիսի հանդիպումներում ամեն տարի բազմաթիվ գնում եմ եւ ասենք աշակերտները ինչպես են քո գրվածքը իրենք շարունակում կամ իրենք ճուղավորում, իրենց կարծիքով ինչ որ հետաքրքիր բաներ անում, դա մտածողությանը զարգ տալու, մտածելու կարողությունը շարժելու, երևակայությունը խթանելու այդպիսի նպատակներ հանդիպումները ունեն։ Մենք նաև մանկապատանական գրքի շաբաթն ենք անցկացնում, դա մարտի վերջին եւ ապրիլի սկզբին ամբողջ շաբաթը մենք անում ենք բացումը որևէ մարզային քաղաքում կամ գյուղում, վերջինը Ծաղկաձորում արեցինք, այս փակումը անում ենք Խնկո ապոր գրադարանում, բազմաթիվ երեխաների շրջապատում եւ ամբողջ շաբաթ մեր գրողները հանդիպումներ են ունենում դպրոցներում։ Հիմա դրանով չի ավարտվում, մենք ամբողջ տարվա ընթացքում ենք դա կազմակերպում։ Կրթական ծրագրի այսպես ասած նպատակով ես այս տարի մի քանի հանդիպում եմ ունեցել մանկավարժական համալսարանի ուսանողության հետ, հատկապես գրականություն ուսումնասիրող, ուրեմն Սփյուռքա հայ գրականության ուրեմն կաբինետու Սուրեն Դավելյանի կազմակերպած հանդիպումներ, իմ նկատառումները ուսուցիչների, դպրոցական ծրագրերում գրականության դասավանդման հետագան իրենք են ապահովելու, այո, եւ նաեւ ինչու՞ չէ, համալսարանի օրինակ կգալիս են մեզ մոտ գործնական պարապմունքների եւ լրագրության բաժնից եւ բանասիրության, մեծ մասը ժամանակից գրականություն չի կարդում, ես զարմանում եմ ինստիտուտներում միթե ժամանակակից գրականությունը գոնե վերջին 50 տարվա պիտի այդքան արհամարված լինի, երբ որ նաև մեր սերնդի դասախոսներն են այդտեղ դասավանդում։ Ուրեմն ես մի ուրիշ բան ասեմ, վերջին 50 տարվա գրականությունը իր թեմատիկայով, իր ոճական բազմազանությամբ, լեզվամտածողությամբ, արտասահմանում այդքան թարգմանվել, հրատարակելով ավելի այսպես ասած հետաքրքիր է։ Ես չեմ ասում լավ կամ վատ, ես ասում եմ ավելի հետաքրքիր է, քան դրանից առաջվա, ասենք 50 տարվա, հետաքրքիր։ Ես գիտեմ, որ վերջին շրջանում, վերջին 1-2 տարում խիստ հաճախակյացել, հա, հաճախակյացել է, այդպես պարբերաբար է գորը դարձել, պարբերականը դարձել դպրոցականների այցը, ոչ թե գրողներն են միայն գնում, դպրոցականներն են կարծես թե շատ գալիս միություն։ Ինչ է մատուցվում այդ ժամանակ, ինչն է իրենց հետաքրում, հա, եւ ինչ է մատուցվում նրանց, երբ որ դպրոցականը այդպես գալիս է գրողների միջանցքով։ Շատ լավ հարց տվեցիք, Հովանես ջան, ուրեմն մեր նպատակը գրողների միությունը այսպես ասած թանգարանային մի երևույթի պես դարձնելն է, ինչպես, որովհետև գրողների միությունը նաև պատմությամբ է գրողների միություն եւ ուրեմն մեր հանրահայտ գրողների պետական, նախագահի մրցանակ, հայտի միջազգային մրցանակներ ստացած գրողների լուսանկարները մեր երկրորդ հարկում, մեր կլոր սրահում դասական գրողների, ուրեմն տարբեր հարկերում հայտին գրողներ, որ աշխատել են, մենք կազմակերպում ենք էքսկուրսիաներ, բերում են դպրոցներից եւ ուրախանում են, որ ճանաչում են, իմանում են այս ինչ ով է, լուսանկարով, կենսագրությամբ եւ այլն, եւ մեր գրողների միությունում ովքեր են աշխատել, ինչ հայտնի դեմքեր, ինչ պատմություն ունի գրողների միությունը, մեր այգին, պոեզիայի այգին, այդտեղ մենք պոեզիայի եւ գրական հանդիպումներ են կազմակերպում, ինչպես գիրք նվիրելու, ինչպես մանկապատանական գրականության, եւ հիմա մենք ամբողջ նոյեմբերին այդտեղ պոեզիայի ընթերցման
օրեր ենք անելու մեր գրողների միության 90-ամյակին ընթառաջ, ուրեմն գրողների միությունը իր կարելի ասել միջանցքի ձևավորումներով, Հենիկ Սիրավյան, մյուս նկարիչներ են մասնակցել, մի խոսքով ինքը պատմությունը տեղով մեկ, և դա շատ կարևոր է, էլի կրթական նշանակություն ունի, որ ահա ասում ես այստեղ նստել է, ասենք, Պարուչ Սևակը, Հրաչյա Հովանիսյանը, սենյակում մեր սերնդի գրողներն են եղել, Հովանես Գրիգորյան, Արմեն Մարտիրոսյան, մեր Ալեքսանդր Թոփչյան, մյուս, որոնք արդեն անուններ են, և նաև դասագրքերի ժամանակից գրողների ենք հրավիրում, որոնց իրենք մի մասին չեն ճանաչում, այ մի անգամ դպրոցում ինչ եղավ, իմ հանդիպումներ մի դպրոցում, և երբ ելույթ էի ունենում երկրորդ շարքից մի աշակերտ, այսպես տեղից ինքնաբուխ ասեց, մենք գիտեինք դուք մեռած եք, մի խոսքով հարցը այն է, որ երեխաները նաև գրողին ճանաչեն, գրողի հետ զրուցեն, շատ կարևոր է, ու փաստորեն գրողների միության և նաև ծաղկաձորի մեր ստեղծագործական տաններ, հիմա մենք ինչ խոսեցինք, կապված էր հիմնականում դպրոցականների հետ, բայց կան նաև բաներ, օրինակ երիտասարդ գրողների ամենամի հավաքները, քննարկումները, որ ծաղկաձորի մեր այդտեղ մասնակիցների մեծ մասը ուսանողներ են, համալսարանական, որ գրականագիտությունն սովորող են, ու գրական ստեղծագործությամբ զբաղված, դրանք դեռ շարունակվում են, թե արդեն ինչ որ բան թաթվեց ոնց է, այդ կոവിഡ് տարիներին Հովանես ջան, ամեն տարի անում ենք երիտասարդ գրողների միջև 27 տարեկան մրցանակաբաշխություն ընդհանուր բարեգործական ընկերության հետ, և այ բարեգործական ընդհանուր այ բարեգործական, այո, ուրեմն ԱՄՓՊՄ-ը կլինի հոկտեմբերին մրցանակաբաշխության, հիմա ընթացքի մեջ են գործերը ներկայացրել են, իսկ ծաղկաձորում անում ենք հավաք հոկտեմբերի 17-ից 20-ի միջակայքում, և հրավիրում ենք Հայաստանի երիտասարդ գրողների, բոլոր հիմնական, ովքեր գործերը ներկայացնում են, և ժյուրիկա նայում է, որ հրավիրենք քիչ թե շատ հետաքրքիր անունների, և փաստորեն ավագ գրողների հետ անցկացնում ենք վարպետության դասեր, քննարկումներ և այլն, այսպիսի ծրագիր ամեն տարի կա մեր աշխատանքային գրաֆիկում։ Մյուսը կանթեղ մրցանակաբաշխությունն է, որը մայրաթորի հետ համատեղ է կարծիքինում, հա, այո, այս տարի որ ամսին է, այս տարի դա հոկտեմբերի 12-ին լինելու, միշտ անում ենք Օշականում, ծաղկեդրում Մեսրո Պաշտոցի շիրմաքարին, ուրեմն, և նաև մրցանակների հանձնում ոչ միայն Հայաստանի թարգմանիչներին, այլև հայերենից թարգմանող այլ լեզուների թարգմանիչներին, մշտապես մենք ունենում ենք նման թարգմանիչներ կամ նոր ձեռնարկներ, որ իրագործվել են, անթոլոգիաներ են ստեղծել արտասահմանում ժամանակակից գրականությունը, եթե մենք հաշվարկում ենք, ավելի շատ է թարգմանվել այլ լեզուներով, քան մի 40 տարի առաջվա գրականությունը, ժամանակ թարգմանվում էր, հիմնականը Սովետ Միության երկրների լեզուներով, հիմա փառք Աստծո, և այդ լեզուներով են թարգմանվում, և ֆրանսերեն, անգլերեն, գերմաներեն, տարբեր երկրներում, և մեր կապերը կան տարբեր երկրների միությունների ու միավորումների հետ, այս մրցանակը միջազգային մրցանակ է, և մենք շնորհակալ ենք, որ Մայրաթոր Սուրբ Պեշմիածինը ամեն տարի համատեղության կարգով մասնակցում է մրցանակաբաշխությանը, հանձնմանը, և այլն, դրանք իսկապես կրթական նշանակություն ունեն, աշխարհի լավ գրականությունը մեր թարգմանիչները, որ թարգմանում են, այդ գրքերը կարդալով ընթերցող պատանին կամ երիտասարդը ճանաչում է նաև այն երկիր, այն երկրի մտածող գրողի աշխարը, մի խոսքով, բա ինչ է, այդպես չի կրթական բանը, հո մենակ ուսումնական ծրագիրը չի։ Ես վերջերս մի քանի օր առաջ կարդացի, այսինքն շուտվանից էի ծանոթ, բայց նորից աչքովս ընկավ Բորխեսի մի խոսքը, Խորխե Բորխեսի մի խոսքը, մի հարցազրույցում, որ ասում է,
Հավանաբար պետ դա 40 տարի առաջ ասած բանա, բայց այսօր էլ է էլի բռնում, ասում է երևի թե ասում ենք անակ քչացել ընթերցողների թիվը աշխարում, որ կարելի է ստեղծել կամ ընթերցողների աղանդ կամ մի գաղտնի կազմակերպություն, այսպես ասելների դա իմիջալոցին ընթերցանության մասին ես միշտ հիշում եմ դա, ասում է ես ավելի շատ ուրախանում եմ իմ նոր կարդացած գրքով, քան իմ գրածով։ Մեր ժողովուրդը իր ճակատագրի, իր պատմության դառը փորձից ելնելով, պարոն Միլտոնյան միշտ գրողից ավելի մեծ ակնկալիք, սպասելիքներ է ունեցել, քան բուն գրականությունն է։ Դե ասենք Ռաֆին գրում է, դրան դուրք է տվել նաև ինքը գրողը։ Ասենք ազգային ազատագրական պայքար բորբոքելու նպատակով այդպես ծրագրային վեպեր է գրում Ռաֆին, Ռաֆայել Պատկանյան, Միքայել Նալբանդյանը, ազատության է կոչում, եւ այսինքն կա այդ արտարվեստային, հա, այդ ժողովրդի եւ երկրի ճակատագրին մասնակից լինելու ինչ որ մի բան։ Այսօր ինչ է սպասում հայ գրողից մեր ժողովուրդը, մեր հասարակությունը։ Գիտեք ինչ, մեր ժողովուրդը, մենակ ասեք, ոչինչ չի սպասում։ Չէ, մեր ժողովուրդը միշտ սպասումներ ունի, բայց ինքը ոչ ընթերցում է հիմնականում այդ գրողներին, ոչ էլ ճանաչում է հիմնականում, ուղղակի պատրանքային, այսպես ասած, գրողը մունետիկն է, գրողը, չգիտեմ, շեփորահարն է, գրող այսպիսի կաղապարային մտքեր է ասում, առանց իմանալու այդ գրողը ինչ է գրում, չի ճանաչում։ Հիմա խնդիրը սա է, անգիրարած բաներ չպետք է ասենք։ Մենք մեր կլոր սրահում մի օր նայում էին գրողների լուսանկարներին, բոլորը հալածված հիմնականում, բոլորը ժողովուրդն էլ որևէ առումով չի կարողացել օգտակար լինի նրանց պահպանելու, նրանց հարցերով եւ այլն եւ այլն։ Հիմա խնդիրը որն է, մեր խոսքը ուղենք նաև մեր ժողովրդին։ Մեր ժողովուրդը բարի խորը ժողովուրդ է, մենք պիտի բղենք ճանաչողության, կրթության, կարդան, իմանան ժամանակակից գրողին, որոնք հոդվածներ են գրում, որոնք ելույթներ են ունենում, տարբեր, ես չեմ ասում քաղաքական, այսինչ ճյուղի, այնինչ ճյուղի, այլ ամեն գրող ունի իր մտածումը, մեր միության տարբեր անդամներ, նույնիսկ կան տարբեր կուսակցությունների անդամներ են, բայց միությունում մենք այդ ամենը գրական մակարդակով ենք դիտարկում, գրականությունն է կարևոր, թե ինչ է արտահայտում, տիգեղարվեստական ոճի ձևի մեջ լինի, բայց խնդիրը սա է, այսօր գրողը նույն կերպ իր ժողովրդի ճակատագրի, այսպես ասած, անհանգստությամբ է ապրում, այնպես չի, որ մոռացած ամեն ինչ եւ այլն, ոչ, ուրեմն հետո պարտադիր չի, որ բոլորը այդ թեմայով այսպես զբաղված կամ ելույթներ են ունենում, մենք լսում ենք տարբեր ձևի, տարբեր մակարդակի, տարբեր եւ այլն, մի բան դուր կգա, մի բան դուր չգա, բայց խոսում են, ասում են, բայց ես ավելի շատ կուզեի, որ մեր ժողովրդը ընթերցեր մեր ժամանակակից լավ գրողներին, ճանաչված գրողներին, իմանար թե ինչ են մտածում, որովհետև պարտադիր չի միան հրապարակախոսական հոդվածներ լինել, նաև գեղարվեստական մակարդակով էլ է գրողը արտահայտում իր գաղափարները, իր մտածումները, եւ մեր ժողովուրդը հիմնականում ինչ տիպի գրականության սեր է սերմանվել մեր գրողների ժողովրդի մեջ, պատմական թեմաներով, պատմական, բայց հետաքրքիր է, այս հետ համատյունն է լանում, Ռուսաստանի ապրող հայրը գալիս էին, պատմավեպ էին ուզում, Սփյուռքում կամ այլ երկրներում ապրող հայր լինեն, արտասահմանցին է ժամանակակից գրականություն, առանց տարորոշելու պատմական է, թե չգիտեմ, ի՞նչ թեմատիկա է եւ այլն, այստեղ հոգեբանական արդեն մենք բան ունենք, պրոբլեմ, որ մեր ժամանակը նաեւ գնահատենք, մեր անցյալը գնահատենք, մեր ապագայի համար համ անցյալն է անհրաժեշտ, համ ներկան է անհրաժեշտ, եւ ապագան հոտոտենք, տեսնենք ինչպիսին է լինելու։ Ահա գրողի հիմնական փաստորեն այն հոգեվիճակները, մտածումները, աշխատանքը, կարող եմ ասել, մեծ աշխատանքը, եւ նաեւ մեր գրողների միության 90-ամյակն է լինելու, մենք հիմնականում նաեւ այդ Պարոն Միլտոնյան, մեր ժամանակ մոտենում է ավարտին, ես չեմ կարող այդ մասին չհարցնել, դուք մեկ-մեկ ինձ հեռախոսով այդպես հանդիմանում եք, որ ուշուշ եմ գալիս գրողների միություն,
Այո, ուշ եմ գալիս, բայց ինձ չի կարող չհետաքրել այդ մեր միության եւ ճակատագիրը եւ այդ շենքի որի շուրջ հա այդպես աղմուկ բարձրացավ ոչ միայն կրոնոմիության, այլև նկարիչների միության, բոլոր միությունների։ Կուզեի իմանալ այդ ինչը թասկի մեջ է եւ արդյոք դրանք իսկապես պետությունը ճիշտ ճանապարհի վրա է փորձելով դրանք վերցնել իր հաշվեքշրի վրա։ Ուղղակի ես կարող եմ մի բան ասել, որ պետական մարմինները դատական իշխանության հատկապես դատախազությունը, որ ինքը հայց է ներկայացրել կադաստրի, այսպես ասած, կանչելով վարչական դատարան, մենք էլ որպես երրորդ անձ, այսինքն մենք ասելով նկատի ունեմ ստեղծագործական միություններից առայժմ մենք ենք նկարիչների նաև միությունը, իսկ նրանք արդեն մյուսները հերթի մեջ են կամ նախադեպային սիստեմով նրանց վրա կտարածվի ամեն ինչը, բայց դրանց գումարվել են տասնյակ հազարավոր այլ շենքերի շինությունների պետականացման խնդիրը, դրանք քույրերի միավորում, գրոհամբերի կամ ստեղծագործական նկատմամբ ստեղծագործական միությունների կա, ոնց չկա։ Չէ, ես նկատի ունեմ այդպես, ես նկատի ունեմ այդ դատերա դրած։ Նկատի ունեմ դա ճշմարտ ձև չի ստեղծագործական միություններին, որ ուզեցել են հատկապես գրոհամիության շենքը, հա, կամ նկարիչների միության, այսինքն բոլորի եթե մի քանի հազար են, ես ուզում եմ ասել, որ դա ոչ թե գաղափարական ուղի վրա է, չէ, գաղափարական չի, սա հիմնականը տնտեսականն է, որ այդ շենքերը նախ ստեղծագործական միությունների հանդեպ տարածել այն կազմակերպությունների դերակատարումը, որոնք թվարկվում են ոչ ստեղծագործական միությունները, այն գլխից դիտարկվել են որպես այդ շենքերի մեծ մաս հենց իրենց համար է կառուցված եւ իրենց գումարներով նաեւ հոնորարների տոկոսներ էին պահում, այդ շենքերը կառուցվում էին բոլոր արվեստի ստեղծագործական միությունները, ես տարբերակում եմ մցնում, եւ հիմա այդ շենքերի հարցը այսպես դիտարկել, նաև ազգային ժողովում օրենքի նախագիծ է պատտվում առանց ստեղծագործական միությունների մասնակիցների, նախագահներին գոնե հրավիրեին, մարդիկ իմանային այդ ինչ նախագիծ է, ինչ է, ինչ են ուզում անել, պետականացման այդ խնդիրը, որ դրված է, մարդիկ իմանան հետո ինչ է լինելու, եւ այդտեղ հայտարարություն արվեց հանրապետ ժողովի նախագահ Սիսա Գաբրելյանի կողմից, որ նկարիչների միության կողմից դրական է դիտարկվել, այնինչ հենց հաջորդ օրը պարզվեց, եւ այս քանի օրն էլ մենք քննարկում ենք միությունների նախագահներով, պարզվեց, որ ոչ թե այդ նախագծի նկատմամբ է եղել, այլ նախորդ, այլ նախագծի, որի վերաբերյալ մենք էլ մեր առաջարկություններ էինք ուղարկել, այսինքն փոփոխվել է ընդհանուր, այսպես ասած, նախագծի բնույթը, եւ այսօր մենք այն հարցի առջև ենք կանգնած, մենք անտեղյակ ենք փաստորեն, պետականորեն դրվում ենք դուրս մեր ճակատագրի, միությունների ճակատագրի տնորինումից, այսինքն վերջը ինչ է լինելու, պիտի քննարկվեր, իմանայինք, առաջարկություններ են արել դատախազությունից Սոնավ Սեփյանը համեկով, մյուսը չգիտեմ որ կերպ, ազգային ժողովում քննարկման ժամանակ վարչապետն է առաջարկություն արել, բայց այդ ամենը, ասում եմ, դրանք գրավոր պիտի իրենց ձևակերպումները ստանան նախագծի տիրույթում, նախագծի մեջ, սակայն դա մեր կարծիքով, մեր մտածածը, մեր հաշտվողական, այսպես ասած, առաջարկությունները չեն մուտքագրվել այդ ամենի չի մեջ։ Հիմա մենք փաստորեն վերջերս հավաքվեցինք ստեղծագործական միությունների նախագահներով եւ կազմակերպությունների եւ առաջարկում ենք հանդիպում մի հատ քննարկեք, տեսնենք ինչ է սա, ինչ է արվելու, հասկանում եք, սա է խնդիրը, պետականացնել, ամեն ինչ պետականացնել,
ինչ որ չափով ես կուլակաթափի նման մի բան է սա, որ բոլորը պիտի պետականացնեն, այնինչ ասում ենք մենք ապրում ենք մի ուրիշ հասարակարգի մեջ, չգիտեմ, նախաձեռնողական եւ այլն եւ այլն։ Հետո գիտեք ինչ կա, մենք պիտի մտածենք ստեղծագործաբար, նոր բան ստեղծելով, եղածը միայն վաճառելով, եղածը մեր պետությունը այդպես լուրջ առաջընթաց չի ունենալու, կամ տերերը ինչ տերեր փոխի, այդ շենքերը կառուցվել են, այդ շենքերը պահպանվել են, այդ շենքերի վրա մեծ ներդրումներ են արել, մենք ենք արել ներդրումներ, այդ տերը ո՞նց է փոխում, տերը ո՞նց է ֆոնդերի միջոցով ապահովել։ Ուրեմն, այսպես կարելի ասել, Հովանես ջան, այն բնակարանները, որոնք պետական էին, պետությունը կառավարության որոշում արեց ու սեփականության իրավունքով տարեց բնակիչներին, դա էլ հետ վերցրեք, դա էլ հետ վերցրեք եւ դրեք վաճառքի հենց այդ տերերի, կամ էլ այդ բնակարանների տերերին փոխեք, բերեք, ես իմ կլնեն էլի տարբեր երկրներից եկած մարդիկ կգան, այդ տները կառնեն։ Այսպես չի պետությունը շարունակելու իր տնտեսական զարգացումը։ Ես ուզում եմ, որ մեր արտադրությունը զարգանա, ուզում եմ, որ նաև մշակույթը զարգանա եւ մեր նկարագիրը, այսպես ասած, իմիջը աշխարհում պահպանվի որպես Ազնավուրի, Սարոյանի, Չարենցի, Իսահակյանի, մյուսների, նկարիչների, Սարյան, Մինաս, բան, այդպիսի իմիջով աշխարհին ներկայանանք, թե չէ բնագավառները հասցնելով, այսպես օտարելով գրողին գրողների շենքից, մյուսին իր շենքից, մյուս, ես չեմ կարծում, որ դրանով մենք հասնելու ենք մեծ նպատակների, խոսեցինք, այդ շենքերը իշ գործունեություն են ծավալում, այդ շենքերում եւ հարակից։ Հիմա հետո, եթե սրանք վերցրին ու տվին, ասենք ծախեցին սրան նրան, ինչ է լինելու այդ մշակույթի արդեն հաստատագրված ձևերը, տարածումը եւ այլն եւ այլն։ Այն սերունդները, որոնց անունները տալիս են, Պարուսևակի 100 ամյակ, Պարուսևակը դա գրողների միության քարտուղար է աշխատել երկար տարիներ, գրող է, գրող է, այսպես ասած, ներկայացրել գրողների միություն։ Գիտեք ինչ, ես կարծիքի եմ, տեսեք, շատ են խոսում, հաճախ են հնչում էլի, տեղի, անտեղի, գրողների միությունը, Ստալինի ստեղծած, ես ինչ են ինչ, Պարոն Միլիտոնյան, ես միշտ գիտեմ, որ միշտ փակելը, քանդելը, հա, ավելի հեշտ է, քան նոր բան ստեղծելը։ Ստեղծեք գրական մեկ այլ հիմնադրամ, միություն, ստեղծեք մրցակցության մեջ նա ինքն իրան գնա, հա, այս ստեղծի, չէ՞ գրողը ստեղծի։ Հենց գրողներին է վերաբերում, գրական շրջանակներին է վերաբերում, ինչու՞, նաև պետությունը, պետությունն ինքն է նպաստում, գլիք կան դրսերում, ես գիտեմ, կիսամասնավոր, կիսապետական գրական հիմնադրամներ։ Այո, հիմնադրամներ են, բայց եթե հիմնադրամը իր վերսնի գրողներության շատ ֆունկցիաներ, իրոք գուցե ես եւ դուք էլ ասենք, թե արդեն դերը սպառել է գրողներությանը։ Չէ, այսպես է, բացի դա, ասեմ ձեզ, միավորումներն ու միությունները գոյություն ունեն, հիմնադրամը գործում է ուրիշ օրենսդրության մակարդակով, նախ այսքան մենք ասում ենք մեկենասության օրենքը, չի, չկա Հայաստանում, այդ երկրներում, որոնց մասին խոսում եք, կա այդ օրենքը, եւ այդտեղ փաստորեն մեկենասը, բարերարը ինքը իր օգնությամբ, օժանդակությամբ մշակույթի ինգիտությանը հարկերից, չէ, ազատվում է այդ մասով։ Արդեն մի քանի տասնամյակ այդ մասին խոսում ենք։ Լավ, լավ, եթե դա չկա, ուրեմն գրողի այսպես հայացքը թեփվում է դեպի պետությունը, բայց պետությունը այսօր տեսնում ենք, ի վիճակի չէ, բյուջեն ի վիճակի չի, չի էլի, հիմա տեսնում ենք, որ ուզում են շենքերը վաճառեն, ես անենեն, անեն, որ բյուջեն լցնեն, հա, բայց դրանով երկար չի տևի, շենքերներ կբարձրանեն, հետո ինչ պետք է վաճառի, խնդիրը սա է, օրենսդրությամբ կարող են ոչ միայն Հայաստանի բարերարների, այլև ներդրումներ անորներ կլինեն, կգան, հիմա չեն գա, եթե այս շենքերի ճակատագրերը այսպես ավարտվի, ինչպես այդ նախագծերն են որոշելու, ներդրում անող Հայաստանում չի գալու, կամ պիտի մոլորված մեկը գա, ընգնի կրակը, եւ որովհետեւ կտեսնեն, ով ներդրումի արել, բան է արել, զրոյանում է, պետականացում է, վերջ։
Լավ, հուսանք, որ ինչ որ մի խելամիտ լուծում այնուամենայնիվ քննարկում, լուծում այդպես կլինի եւ ակնկալում։ Հենց դա ենք ակնկալում երկխոսության միջոցով, իրար հասկանալով, վերջապես մեր ամենադժբախտություններից մեկը այսօրվա ժամանակի երկխոսության բացակայությունն է, քաղաքական կուսակցությունների, միությունների, միավորումների, ընդհանրապես երկխոսությունը դուրս է եկել բևեռացման ժամանակ, տարբեր բևեռներից իրար քարկոծում են, ասում ես հանկարծ ռուս մի գրող է անուն, մեկ էլ մեկը կասի ռուսամետես, անգլացի անուն տվի, կասեն արևմտամետես, չգիտեմ ում անունը տվի, էս ինչան մետես, այնգեներս հիվանդությունը պիտի քաղաքական մշակույթի մակարդակով դիտարկի, մեր մշակույթի գործիչները դուրս են մղված հիմնականում քաղաքականությունից, որտեվ իրենք էլ ցանկություն չունեն մտնել, ինչու, որտեվ այդ կռիվներ իրար հալածել, իրար ուրեմն հոշոտելու մեջ խելամիտ մարդը ինչ գործ ունի։ Շնորհակալ եմ, պարոն Միլիտոնյան։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք կշարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր գիտության և կրթության խնդիրները ամենատարբեր տեսանկյուններից։